سیرلی پاره باشد هوادات سیال که زیهت گوزم پاشنل پارس خورر تازو چوم یه گیغت سو ماسین یه گیغت سین ور بس خوکه ور گرویتما مر گنکی میج اینچ که خورر تانشه اینچ که پاتادره یه گیغت سین هوادات سیال نروین خومپ نرگایو چونه وریش پانچه یه تفوج این نشانه این هزار نشانه شوشاپلیف دسانلی نشانه اصو شنورها ور مزمه یوراکان چوری گنکی میچ نایو گنر ارگه یرگناین بارکیو نر یو امنه گاره ور اصو نرگایو چونه ازگالی درسنو حکه ور بارکیو نه یگیغیتسین یگیغیتسین وریش پاتسادروتیام մեր գյանքի մեջ այն ներգայությունն է, որ հոգևոր ուժ նաև գներարգե և մեր մեջ նաև կարտնցնային գիտակցությունը, որ աստուզմ է մեզի դրված, փոխադրված գյանքը պետք է կարողանանք նաև վերընձայել աստուն։ Եկեղեցին, որ ու ներգայության մեջ շարժում ենք մենք, աղոտքի գյանքով, հավատքի գյանքով, մեր փարի արարումներով, Աստծո գամքն ու մեծ երազն է, Աստծո մեծ երազին և գամքին իրագործումն է, իրականությունն է, քանզի մեր գյանքը դեպի Աստված տանող ոսկի կամուրջն է եկեղեցին։ Ապրեցեք եկեղեցու խորհուրդով և թող եկեղեցու առաքելությունը նաև ձեր գյանքին նպատակը դառնա, ամեն։